Կենտրոն համայնքում բացվել է ժողովրդի Զահլա խորհրդանշական արձանը։ Այն պատկանում է բոլորին, որովհետև դա մեր բոլորի հավաքական Զահլան է, կարող եք գալ, հետը նկարվել, ծանոթանալ, հիանալ։ Ոչ գալի ասում են, որ սաղ պատրաստ է, ես լրագրողներին ասում եմ, ախր ոչ սաղ պատրաստ է, եկեք բարձրանանք վերև, 20 մետր է, բարձրանում ենք վերև, ասում ենք արձանի բացումն է, արձանի բացումը անում ենք, դա արձան, եթե արձանը թողե, թողել են։ Եթե ինձ խաբար են անում, ասում են, որ չէ, չեն թողում։ Կներես, ալո, Հովսեփ։ Իսկ այս միլիցիա ոնց ես պատկերացնում։ Իրենց տեղակայումը ոնց է, հա։ Տեղակայումը լավ է, մեզ ձեռնտու է։ Չէ, ձեռնտու չի, իհարկե։ Սա իրենք են, ախպեր։ Դե նկատում եմ, որ այն կողմը շատ չեն, էլի, այս կողմը։ Դե էլ կան, քայլում են։ Դու ես Սպայդերմենն այսօր, ջինսով։ Միշտ ես եմ։ Ջինսով ես թե ընդհանուր։ Տրիկոյով եմ։ Արեն տրիկոյով էլի հագեք, ախպեր։ Ես տրիկոյով եմ հագնում։ Ես տենց եմ սիրում այդ անտեր կերպարին, ախպեր։ Շեֆը մեզի ասել է, ստե, ես ստեղ Դա հանգվել է եմ ասելու։ Ասել եմ, դե երևի բոլորը գիտեք Էքսկալիբուր 3 ու Հավա պետք է գամ մի հատ պասին առաքելություն ստեղ։ Գալիս եմ, մրցում եմ։ Ու գալիս է տե գվարդիան տանում, ախպեր խոսքի։ Ախպեր։ Գվարդիան, գվարդիան, գվարդիան։ Նայ, ոնց որ եթե էդի դրվում է, մնում է, բանը, որտեղ է։ Ապա դե գալիս ես լրագրողների հարցերին ենք պատասխանում, լավ բան է։ Ով ասաց։ Ասա խոսես, վերջնի կռված էի հետ էլի միջևս։ Մի բան ասեմ, այնքան մարդիկ են ասում, որ լավ բան եք անում, որ ես այդ վերջի մարդիկ են աշխարհում, որ ես նրանցից տենց բան էլի, պոզիտիվ դրական գնահատական կստանայի, так что լիքը բան կա ողջույն։ Տեսել ես հաղորդումը։ Ասում է, ձին քոռ է, որ իմանա, ասում է, մենակ է տանում այսքան բեռը, չի քշի։ Ասում է, ծաղիկ բույան, ծիծեռնակ։ Ծանոթ եք մեր ակցիաներին։ Թե չէ։ Հա, դե չէ, նկատում եմ, տեսել եք ինչ եք անում։ Ո՞րն է ամենաշատը ձեզ դուր եկել։ Որ ասեմ ոչ մեկը։ Դե ամենաշատը, գոնե մեկը ոնց է չլինի, ոչ Լավ, մեկ։ ո՞րը ամենաշատը դուր չի եկել, հակառակ։ Սակասի բոլորն էլ դուրը չի եկել։ Պարտվի, որ մարդը ասում է ոչ մեկն էլ դուրը չի եկել։ Մենք նստենք Չէ, բայց այդքան օրինակ կրեատիվ կա, բաներ որտեղ մտածենք։ Չի կա, մուկտշելը ամենաթոփն ա եղել, դե հեչ է։ Հաստատ, բայց բանը, ոչ կա գլորելը ինձ թվում ամենաշատ, տենց։ Իմպակտը։ Հա, հա, փաստորեն լավն էր, էլի ոնց որ։ Երեկ համ ավտո էի քշում, համ բուկլետ էի բաժանում, համ ռուպերով խոսում էի։ Հիմա այսօր համ ակցիա եմ անում, համ զահլա եմ տանելու, համ էլ դիմակ եմ կապում։ Այտենց լավ չի, մի հատ էլ լամպ դրեք գլխից, գիշերն է աշխատում։ Էս բոլորին դեմ եմ ու սկսել են մարդկանց շահագործել։ Չընտրեք ոչ մի դեպքում, ես բոլորին դեմ եմ։ Սրանք մարդկանց շահագործում են։ Տեսնում եք, Սպայդերմենը մոտենում է ռադիոտաքսիի։ Ես չգիտեմ նա ինչ է պատրաստում հիմա անել, անկեղծ եմ ասում, բացարձակ գաղափար չունեմ։ Մի հատ կարճ ընդհատում ա։ Ներեցեք, ինչ ա եղել։ Մեր ասած արձանը տեղադրել ենք, մնում ա գաք բացումը անենք, գնացինք։ Այնպես որ շտապ եք արձանագրելու, թե ինչ ա տեղի ունեցել այնտեղ։ Բոլորին դեմ եմ կուսակցությունը քվեաթերթիկում համար 2-ն է։ Անպայման այդ օրը խնդրում ենք ձեզ, որ դուք մասնակիցը լինեք ընտրություններին, որպեսզի մենք կարողանանք Հայաստանում իրական փոփոխություններ բերել քաղաքական։ Ինչպես տեսնում եք, մենք այդտեղ հավաքվել էինք ոչ թե զահլա տանելու, այլ հավաքվել էինք ժողովրդի զահլայի արձանը բացելու։ Դա ժողովրդի զահլայի արձանի բացումն է։ Ու տրամաբանությունը կայանում է հետևյալում։ Երևի բոլորը լսել եք Էքսկալիբուր 3-ի մասին ու թագավոր Արթուրի մասին։ ըստ լեգենդի, թագավոր կդառնար այն մարդը, կստանար ամբողջ իշխանությունը Անգլիայում այն մարդը, ով որ կարողանար այդ թուրը հանել քարի մեջից։ Ուրախ եմ ձեզ տեղեկացնել, որ Հայաստանը դրանով շատ նման է Անգլիային, մենակ մի տարբերությամբ։ Հայաստանի Հանրապետությունում իշխանություն ստանում է այն ուժը, ով որ կարողանում է ժողովրդի զարնան տանի։ Այսպիսով, Սպայդերմեն, խնդրում եմ բացել։ Ուշադրություն, հիմա տեղի է ունենալու Զահլայի արձանի բացումը։ Այսօրվանից հետո ոչ մեկ չի կարողանալու տանել ձեր Զահլան, որտեղ այն կշռում է 500 կիլոգրամ։ Ծափահարություններ։ Այս սիմվոլը թող մնա այստեղ եւ բոլոր քաղաքական ուժերը, որոնց մենք դեմ ենք, իսկ մենք դեմ ենք բոլորին, իմանան, որ այլևս չեն կարողանալու տանել ժողովրդի Զահլան։ Սա ժողովրդի Զահլայի սիմվոլն է։ Ներողություն այդ բառի ոչ խորը հայկական ծնունդի համար, բայց ավելի լավ բնութագրել մեր քաղաքական գործիչների արարքը մենք չէինք կարող։ Սա Զահլայի արձանն է։ Խնդրում եմ այն քաղաքացիները, ովքեր այստեղ աշխատում կամ ապրում են, ուշադիր լինեն, փորձեր լինելու են, որ մեր Զահլան տանեն։ Խնդրում եմ կասեցնել այդ փորձերը, իսկ ոստիկանությանը կխնդրեմ համարեք խուլիգանություն, եթե տեսնեք մեկը Զահլայի արձանը ուզում է տանի կամ բռնանա մեր Զահլայի հանդեպ։ Այսօրվանից էլ պետք է այնպես լինի, որ մեր բոլորիս Զահլան չկարողանան տանեն։ Դրա լավագույն ձևը բոլորին դեմ եմ քվեաթերթիկ համար 2-ն է։ Երբ որ դուք բոլոր Զահլա տանողներին 2 դնեք, նրանք կմնան նույն դասարանում, իսկ արձանը իր տեղում։ Ի դեպ, քաղաքացիների համար նկարվելը ազատ է, որովհետև Զահլան պատկանում է ձեզ, բոլորիդ, սա ձեր, յուրաքանչյուրիդ ու ամենքիդ Զահլան է։ Կարող եք տնօրինել ու փայփայել ձերի պես։ Երևի այսքանը էս պահին։ Պարոն Սպայդերմեն, գոհ եք։ Как вас в титрах записать? Человек-паук или Спайдермен. Սարդման։ Который против всех? Да. Կենտրոն համայնքում բացվել է ժողովրդի Զահլա խորհրդանշական արձանը։ Այն պատկանում է բոլորիդ, որովհետև դա մեր բոլորի հավաքական Զահլան է, կարող եք գալ, հետը նկարվել, ծանոթանալ, հիանալ։ Մեր Զահլան ոչ մեկ չպիտի կարողանա տանել այլևս։ С Россией Армения, да, вот в чем выбор сейчас на этих выборах состоит. Вот, либо за европейцев. Արդեն կարող եք ասել, որ չենք հատած, մենք աշխատում ենք ավելի մեծ տոկոսների համար, որտեղից էս վստահությունը շատ պարզ է։ Միայն մեր կուսակցությունը, որի դրական։ Նայեք, ինքը շատ խորհրդանշական ոչ թե մենակ այսօր է ալնելու, այլ պայմանական 2000 տարի հետո, որ ստեղով մարդիկ քայլեն ու տենան այդ արձանը, կհասկանան, թե երկրում ինչի Զահլա էլ չեն տանում։ Դրա համար շատ կարևոր է, որ արձանը ինքը մնա ու որպես խորհրդանիշ ռադիոտան, ԵՊՀ-ի մոտ լինի։ Բայց ամեն դեպքում Զահլա տանելու արձան է, Զահլան էլ չեն տանելու։ Դե եթե Զահլան չտանեն, ուրեմն կարող է սկսեն Զահլա չտանել, էլի։ Ձեզ մերսի։ Այ դու նույնիսկ Սպայդերմեն ես պետք է։ Ախպեր, ինքը Սպայդերմեն է, չէ՞, ես դե կարծում։ Հա։ Он самый крутой здесь. Начальник. Վախում է, դե։ Չեք գալիս, ադենգեն 3 միլիոնից մեկը իրան է բալետանում, 2 միլիոն 999 հազար 999։ Ուզես հարցում անցկացնենք։ Դաժե իրանց տանը ինքը երկրորդ տեղագրավը։ Դե մհերից ուզես հարցում անցկացնենք։ Կուսակցությունում ով է ավելի կրուտոյ, դու, Սպայդերմենը, թե Արամը։ Ապա դա իմաստ չունի այդ հարցում։ Էշկաների։ Ակնհայտ բան է։ Սպայդերմենն է բան։ Ով է գալիս, ախպերս։ Հարցում ենք իրական։ Պարոն Սահակյան, Ես քվեարկում մենք Իշխանի ուզում ենք գնանք այդ կողմը, մի հատ պտույտ տանք, գալիս եք մեր հետ։ Հունիսի 7-ին դուք կարող եք քվեարկել բոլորին դեմ։ Դրա համար ընդամենը պետք է գնաք ձեր ընտրատեղամաս, վերցնեք քվեաթերթիկ համար 2-ը և քվեարկեք բոլորին դեմ։ Բոլորին դեմ եմ կուսակցությունը հայտնի է իր հիշարժան քաղաքական ակցիաներով և քարոզարշավով։ Բոլորին դեմ եմ կուսակցությունը մուկատշ է, բոլորին դեմ եմ կուսակցությունը ջուրածեծ է, բոլորին դեմ եմ կուսակցությունը ոչկայագլոր է, ու այսօր էլ ցեխ շպրտելուց հետո մենք իրականացրեցինք Զահլա տանելու մեր քարոզարշավը։ Ընդամենը մի 100 մետր ներքև տեղադրված է Զահլայի արձանը։ Դուք կարող եք մոտենալ, տեսնել, նկարվել ու քվեարկել բոլորին դեմ։ Հունիսի 7-ին դուք կարող եք քվեարկել բոլորին դեմ։ Քվեաթերթի համար 2։ Համար։ Դուք եք առաջ գաք, եկեք, ախպերներ, եկեք։